Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցի խոսքը տրամադրելու համար։ Խնդրեմ պատասխանեք այն հարցին, որ Լեռնային Ղարաբաղից տեղափոխված երեխաները հենց առաջին օրը, երբ որ այցելում են դպրոց, կամ մի քանի օր հետո, երբ որ այցելում են դպրոց, նրանց բուլինգի են ենթարկում։ Նրանց ենթարկում են բուլինգի, հոգեբանական կամ խոսքային բուլինգների։ Եվ այն մարդիկ, ովքեր գիտեն դրանց մասին, նրանց վախեցնում են և չեն թողնում, որպեսզի մեծահասակներին կամ մյուսներին ասեն դրա մասին։ Եվ այդ ժամանակ շատ, և նրանք ասում են, որ շատ վատ բան կլինի, կամ չեն թողնի, որ ուրիշների հետ շփվեն այդ երեխաները, կամ այլ բաներ։ Իսկ հիմա ձեր կարծիքով ինչ պետք է անենք բուլերներից խուսափելու համար։ Ձեր դասարանում կան Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված, չէ՞, չկան։ Իսկ ձեր դպրոցում բա ինչ գիտես, որ բուլինգ են ենթարկում։ Ուղղակի հարց։ Չէ, բայց այդպիսի դեպքեր գիտես իրոք։ Թե տենց մտավախություն ա ուղղակի։ Տենց մտավախություն։ Տիկին Անդրեասյան, ընդհանրապես այդ երևույթը ամբողջ աշխարհում կա դպրոցներում, այդ պետք է արձանագրել, և իմիջիայլոց միջազգային օրակարգի հարց ա դառնում դա։ Դպրոցում այդ հայերեն թարգմանությունը բուլինգի չունենք, չէ՞։ Դա գլոբալ օրակարգ է, բայց կոնկրետ այս դեպքի հետ կապված կամ այս հարց հետ կապված ինչ կարող եք ասել։ Դե իրականում, որ դպրոցներում կարող են լինել նման խնդիրներ, ակնհայտ է, որ կարող են լինել, ընդ որում բուլինգի կարող են ենթարկվել ամենատարբեր երեխաներ, այսինքն այստեղ պետք է շատ ուշադիր լինել, ու ամենակարևորը նման դեպքերը շատ դժվար է բացահայտել, որովհետև այստեղ կարևոր է, որպեսզի միջավայր են լինի այնպիսին, և ընկերները այստեղ ունեն շատ մեծ նշանակություն։ Եթե դասարանում ընդհանուր առմամբ կա վստահելի միջավայր, որտեղ սովորաբար երեխաները ամենաառաջինն են տեսնում, որ կա նման թիրախավորման դեպք, շատ կարևոր է, որպեսզի հիմա մենք բոլոր դպրոցներում ունենք հոգեբանների հաստիկ, եթե նույնիսկ կա մտավախություն, որ երեխան չի ուզում դա բացահայտել ինքը, որ հետո իրեն չենթարկեն բուլինգի իր դասընկերները, ապա կարող է դիմել դպրոցի հոգեբանին, այն մեծահասակին, ում վստահում է, և վստահաբար կլինի համապատասխան ռեակցիա, որովհետև մենք շատ լուրջ ենք վերաբերվում այդ խնդրին, կան ուղեցույցներ, հատուկ վերապատրաստումներ են անցնում ուսուցիչները, դպրոցի բոլոր աշխատակիցները, և մենք հասկանում ենք, որ սա շատ վտանգավոր երևույթ է, որովհետև երեխաները այն տարիքում են, որտեղ նման երևույթները կարող են նրանց վրա թողնել շատ խորը ազդեցություն, և երեխաների նաև հետագա կյանքի գործունեության տեսանկյունից շատ բացասական նաև ազդեցություն ունենալ, սա ցավով եմ ասում, որովհետև այդպիսի դեպքերի առնչվել են։ Այնպես որ խնդրում եմ մեր ներկա բոլոր երեխաներին, այստեղ դուք իրականում ամենակարևոր դերն ունեք, եթե այդ ինֆորմացիան փոխանցվի վստահելի մեծահասակի, ապա այդ շղթան կաշխատի և մենք կօգնենք։ Շնորհակալություն։ Ու մեծահասակների ռեակցիան էլ է շատ կարևոր, որովհետև երբ որ նման բաներ իմանում են, երբեմն ռեակցիան են առնում, որ ուրեմն պետք է բուլինգի ենթարկել բուլինգի ենթարկողին։ Ասենք սենց մի անգամից տենց տնորեն մարսպետ նախարար չէ, տնորենի տեղակալուս մասվար ոստիկանություն, ասենց մի անգամից, բայց մյուս կողմից իհարկե նոր միջավայրում հայտնվելը հատկապես մեծահասակների համար էլ դա հեշտ բան չի, բայց երեխաների համար առավել ևս նոր միջավայրում հայտնվելը միշտ էլ իր հետ ունի պրոբլեմներ, և այդ պրոբլեմները իհարկե պետք է կառավարվեն։ Այլ հարցեր, երեխաներ, այս հարցի համեցեք։ Պարոն վարչապետ, դուք նշեցիք բնակարանների մասին, ես ասեմ, որ գաղտնիք չի բոլորիս համար էլ, վերջին շրջանում, երբ որ սկսվեց Լեռնային Ղարաբաղից տեղահանումը դեպի Հայաստան, տների վաճառքի և վարձակալության արժեքները սկսեցին երկրաչափական պրոգրեսիա վաճել,
ուզում եմ հասկանալ մանրամասնեք մի փոքր, եթե դժվար չի այդ մեխանիզմը, նշեցիք կա մեխանիզմ, ու նաև սա կոնկրետ սպառնալիք է լինում նրա համար, որ շատ երեխաներ ուղղակի արագ տեղից տեղ տեղափոխվելու համար որոշակի ժամանակ զուրկ են մնում կրթությունից, այսինքն խախտում է իրենց կրթություն ստանալու իրավունքը, ինչի անում կառավարությունը այս մասով։ Շնորհակալություն։ Բնակարանների մասով, տեսեք, այդ խնդիրը մենք շարունակաբար ունենում ենք, անշարժ գույքի շուկայում մենք բարձացող շարունակ բարձացող գներ ունենք, բայց նաև ուզում եմ մի երևույթի մասին ասել, որը պետքա էդ էլ հաշվի առնել։ Առաջինը, երբ որ անշարժ գույքի գները բարձանում են, մարդիկ իրենց տան նստած հարստանում են, ես էլ ա պետք հաշվի առնել, եւ անշարժ գույքի գների բարձացման ֆոնին ա, որ Հայաստանում նաեւ շինարարության տեմպի մեծ աճ կա, այդ շինարարության աճը իր հետ բերում ա նոր աշխատատեղեր, դա բերում ա այդ աշխատատեղերը նոր մարդկանց են ներգրավում, բերում ա նոր եկամուտներ պետական բյուջեին եւ այլն, եւ այսպես շարունակ։ Եվ մյուս կողմից, տեսեք, կառավարությունը ինչ ա արել, օրինակ մենք նախորդ տարի ընդունեցինք ռենովացիայի ծրագիրը, որը հետևյալի մասին էր եւ ուներ հիմնական այդ նպատակներից մեկը, որպեսզի կառավարությունը սուբսիդավորում ա վարկեր, որպեսզի քաղաքացիները վերցնեն այդ վարկերը եւ վերակառուցեն իրենց